Հայ մարզիկների հավաքների կազմակերպման խնդիր չի եղել, ամեն ինչ արվել է կորոնավիճակին համապատասխան, Արայիկ Հարությունյանի պնդումն է։ ԿԳՄՍ նախարարի կարծիքով համավարակի պայմաններում ավելին անել հնարավոր չէ։ Նախարարությունն արձագանքել է այն ժամանակ, երբ իրավիճակն է թույլ տվել, պարետի որոշումը շրջանցել չէին կարող։ Ուսումնասիրել են միջազգային փորձը, սպորտի ոլորտում աշխարում ևս խնդիրներ կան կովիդի պատճառով։ Իրավիճակը մենք ուսումնասիրել ենք նաև այլ պետություններում, հասկանում ենք, որ սպորտային ոլորտը ունի իր առանձնահատկությունները և մեծ դադարները կարող են բացասաբար ազդել։ Հույս ունեմ, որ մենք կվերականգնենք բաց թողնվածը և կունենանք լավ արդյունքներ ապագայում։ Լրագրողներին հուզող մյուս կարևոր հարցը մարզիկների պարգևավճարին էր վերաբերվում։ Նախարարը անդրադարձավ այդ թեմային, ներկայացրեց խնդիրները, որոնց բախվել է գերատեսչությունը։ Տարվա 10 լավագույն մարզիկների ընտրությունն էլ շոշափվեց։ Ինչպես որոշել, ով է լավագույն, ով ոչ, կարևորը կան օբյեկտիվ սկզբունքներ։ Ինչ եմ ասում օբյեկտիվ, որովհետև օրինակ եղել են մարզաձևեր, որոնք հնարավորություն են ունեցել բացվելու և մրցումներ անցկացնելու, եղել են մարզաձևեր, որտեղ այդ հնարավորություն չի եղել, մասնարարպես միջազգային մրցումները, եղել են մարզաձևեր, որոնց միջազգային մրցումները եղել են հունվար, փետրվար ամիսներին, և որոշ առումով խնդրահարույց է և անարդար է, եթե մենք միայն այդ ուրեմն ամիսներով որոշումներ կայացնենք։ Արայիկ Հարությունյանը հայտարարեց, որ հավատում է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի և գլխավոր մարզչի դիրքորոշմանը, և ավելացրեց. Մխիթարյանը հավաքականին միանալու է հոկտեմբերին։ Նախարարի խոսքով նա այդպես արձագանքում է պնդմանը, թե տեղյակ չէ սպորտի ոլորտին։ Ռոբերտ Գասպարյան, ժամը լրատվական։